Արեն Սիմոնյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, ներկայացրեցիք բազմաթիվ թվականաճեր, որոնք բավականին ոգևորիչ են, սակայն ես ուզում եմ խոսել մի թվականաճի մասին, որը այս պարագայի մտահոգիչ է, դա հանցագործությունների թվի աճն է, որն աճել է 21%-ով, կամ եթե բացարձակ թվով նայենք 42,000 դեպքերով։ Ուզում եմ հասկանամ, ինչով է պայմանավորված այս աճը, ինչ կառուցվածք ունի, այսինքն ինչ որ հատվածներ են ավելի շատ գրանցվել, ինչ դեպքեր են գրանցվել, և ըստ ձեզ ինչպես է հնարավոր այս աճը կանգնեցնել, որովհետև վերջ-վերջո 42,000 նոր դեպք մի տարվա ընթացքում համեմատած նախորդ տարվա, դա բավականին մեծ թիվ է, եթե ընդհանուր թիվը նայենք, եթե չեմ սխալվում, 240,000 հանցագործություն է գրանցվել 2019 թվականի ընթացքում, ուզում եմ հասկանալ այս աճը ինչով է պայմանավորված, միգուցե քաղաքացիները սխալ են հասկացել ժողովրդավարության ընկալումը, հա, այլ մոտեցում են ցուցաբերում, ուզում եմ ձեր մոտեցումը հասկանալ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ, այստեղ չգիտեմ ինչ տոկոսով, բայց դեր ունի նաև այն, որ սա այն դեպքերից է, երբ որ օրինակ կառավարության ստեղծած հնարավորությունը ոմանց կողմից չարաշահվում է, դուք գիտեք, որ մենք 2019 թվականին հանցագործությունների էֆեկտիվ բացահայտման համար պարգևատրման որոշակի համակարգ ներդրեցինք ոստիկանության համար, և այս դեպքերս վերջերս մի դեպք պարզվեց, երբ որ պարզվեց, որ ոստիկանության բաժնի պետը և անձնակազմի որոշ ներկայացուցիչներ թաղի հանցագործների հետ պայմանավորվում են, որ նրանք գնան գողություն անեն, իրանք գան այդ գողությունը բացահայտեն կամ գողոնը գտնեն և դրա համար պարգևավճար ստանան։ Այսինքն ում մտքով կանցնես, չէ՞, տենց բան։ Հաջորդ խնդիրը, որը այսօր գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը երկար տարիներ կալանավորված անձանց թվով եղելա շատ մտահոգիչ տեղերում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը կալանավորված անձանց թվով վերջին ցուցանիշներով արդեն համապատասխանում է եվրոպական, եթե ոչ լավագույնին, ամենացածր նշաձողին։ Սա ինչ-որ առումով հաջողություն է, բայց ինչ-որ առումով նաև բերմա ձեր ասած ռիսկերին։ Մենք ուրիշ պրոբլեմ ունենք, մենք այսօր ունենք գողության համար որպես մեղադրյալ ներգրավված անձինք, ովքեր դատարանի կողմից կալանքից ազատ են արձակվում, ասենք խափանման միջոցը ընտրվում, ստորագրություն չհեռանալու մասին, և իրանք նախաքննության ընթացքում նոր գողություն են անում, և կա նաև երրորդը, այդտեղ մի քիչ ձեր բանը բոստանն էլ կարգցե, երբ որ 2018 թվականի հեղափոխությունից հետո հեղափոխական կառավարության նկատմամբ այդ թվում ձեր կուսակցության կողմից բաներ, քաղաքական ճնշում էր գործադրվում համաներման հետ կապված, դա նաև դրա արդյունքներից մեկն է, որովհետև կներեք արտահայտության, ճիշտ է, ես էլ եմ բանտից համաներումով դուս եկել, բայց ընդհանուր առմամբ համաներումը համարում եմ շատ վատ գործիք, որովհետև գործնականում համաներման ազատվածների 60-70%-ը առաջիկա 1-2 տարվա ընթացքում բռնվում է նոր հանցանք կատարելու մեջ։ Այսինքն, այստեղ համակարգային պրոբլեմ ունենք, ձեր հարցը, մտահոգությունը կիսում եմ, բայց ձեր ասած հարցի պատասխան, մի պատճառ չի, այստեղ պատճառների որոշակի համախումբա, և այստեղ կա նաև ոստիկանության և իրավապահ համակարգի ընդհանրապես էֆեկտիվության խնդիրը, որը առանձին թեմա է քննարկվում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, հույս ունեմ նոր այն ընթացակարգի ու բարեփոխումները, որ ոստիկանության ոլորտում գնում ենք, կարողանան ենթադրել, որ հաջորդ տարի ներկայացնելով կառավարության գործունեության արդյունքները մենք ականատես չենք լինի այս աճին, նման աճի, բայց ես կուզեի նաև լսել ձեզնից կան նման քայլեր հաջորդականություն, թե ինչպես դեմարնել այդ հանցագործությունները։ Ես հասկանում եմ, որ ասում եք, օրինակ, անձը գտնվում է, դատարանում է գործը, այսինքն պայմանակորեն ազատ է արձակված, խափանման միջոցը, կալանքը չի ընտրվել, ասենք, օրինակ, ստորագրությունն է, բայց հանցագործություն է կատարում, ինչպես անել, որ ինչ աշխատանքներ իրականացել, պրոֆիլակտիկա կամ չգիտեմ, որ մարդը հետ կանգնի այդ ճանապարհից, այսինքն վերջը-վերջո խնդիրը զուտ պատժելը չի, նաև հասարակության անդամին հասարակությանը վերադարձնելը։
Մի կարևոր քայլ մենք կարել ենք, այդ հանցավոր ենթամշակույթի դեմ պայքարյոր ընձրությունն է, որովհետև գիտեք, ես չգիտեմ, օրինակ, երբ որ խոսում ենք այսպես կոչված գողերի, օրենքով գողերի մասին, ես չգիտեմ հանրության շրջանում ինչ պատկերացումներ կան նրանց մասին, բայց այդ մարդիկ իրանց աշխատանքը պրոֆեսիոնալ հանցագործություններ կազմակերպելն է։ Ասենք օրինակ կստանալ տեղեկատվություն, որ այսինչ տանը կա լավ բան, որը կարելի է գողանալ, եւ այդ ինֆորմացիան փոխանցել պոտենցիալ գողին, հանցագործին եւ նրան ուղարկել այդ գողության, նրան տալ իր բաժինը, վերցնել սեփական բաժինը եւ ինֆորմացիա բերողին տալ իր բաժինը։ Եվ մենք կարծում ենք, որ ընդհանրապես բարեփոխումների օրակարգով այս հարցը պիտի լուծվի, եւ արդարադատության նախարարը ինձ հուշում է, որ օրինակ նոր քրեական դատավարության օրենսգրքով մենք նախատեսում ենք, որ խափանման միջոց, այլընտրանքային խափանման միջոց կամ վաղաժամկետ ազատ արձակված կալանքի փոխարեն մենք ներդնելու ենք այդ բանի, այդ էլեկտրոնային բրասլետի համակարգը, որը խափանման միջոցի տակ գտնվող մարդու հետագիծը թույլ է տալու, եւ այս կարգի քայլերով մենք պետք է անենք, եւ ի վերջո բանի քրեական ենթամշակույթի հաղթահարումը շատ կարեւոր է։ Որ օրինակ ասենք մեկը տենում է հարևանի տնից գողություն են անում, ասում է՝ դե լավ, ես հո զանգող չեմ կամ գրող չեմ, որ ես զանգեմ, ասեմ, ես ինչ բանը տեղի ունեմ։ Համակարգային բարեփոխումների արդյունքում պետք է դառնա։ Շնորհակալ եմ։